ժողովուրդն ինա որ ընդունենք շենքի մեջ եմ ինձ համար հոգում են մտածում են մայր ժամոցա վիճակը գարտը նայում են ստուգում են ամեն ինչ դա քիչ է չտեսնված Մեկ ամիսը Ալիս Ղազարյանն ապրում է անօթևանների ժամանակավոր կացարանում։ Իր նկատմամբ վերաբերմունքից գոհ է, բայց հաճելի հիշողությունները միշտ թարմ են։ Այն լավ կյանքը թռավ գնաց մեր ձեռքից, միշտ։ Այնպիսի ջահելություն եմ արտկացրել, որ հիմա հիմա ջահելները ինչ են տեր, ինչ որ մենք ենք տեսնում։ Ջահելությունն ապրել է, սակայն աշխատելու ավյունը չի կորցրել։ Մի օր գործեմ, ուտել հիվանդին եմ։ Ուզում եմ գնամ տուն, ես ընդդեմ տուն ունեմ երկու սենեկանոց քվարտիրա։ Տորանին չեմ տեսել մենե կարախոսով խոսացել։ Լիտվայի քաղաքացի է Ալգիմանդա Արուքյանը, ամուսինը հայ է եղել, Պալանգայում են ծանոթացել։ 8 տարի անց տեղափոխվել են Հայաստանում ապրելու, ամուսնում ահից հետո դրսում է հայտնվել։ Անօթևանների կացարանում 2019-ից է ապրում, ձեռքի շնոր ունի, գուլպա է գործում, բարության դիմաց վարձահատույց լինելու։ Մեր բուշկուրի ամուսնու համար, ինքը մերսել է, Հիվանդա ասել եմ նասկի գորժում։ Ճակատագրերը տարբեր են, այստեղ հայտնվելու պատճառն է նույնը։ Անօթևանների ժամանակավոր կացարանն այսօր բնակության միակ հասցեն է 77 անօթևանի համար։ Քաղաքացիները Երևանի թիվ 1 տուն ինտերնատի առանձին մասնաշենքում անհրաժեշտ ծառայությունները ստանում են 2022 թվականի հունվարից։ Պետական բյուջեով համաված է 47 միլիոն դրամ։ Այս տարվա միջնաժամկետ ծախսերի ծրագրում մենք ավելի ենք նախատեսելու, քանի թե 22 թվականի բյուջեով է։ Անօթևանների կացարանն ավելի բարվոք դարձնելու համար նորոգման աշխատանքներ են իրականացվում։ Պետությունը հոգում է օթևանից զրկված մարդկանց կեցության, սննդի հարցերը, բուժօգնություն է տրամադրում, անհրաժեշտության դեպքում տեղափոխում են հիվանդանոց։ Երկու անգամյա սնունդ է տրամադրվում, առավոտյան նախաճաշը և երեկոյան ընթրիքի այդ ընթացքում ժամանակահատվածում իրենք պետք է դուրս գան կացարանից, ման գան աշխատանք փնտրեն, որը որ հիմք կհանդիսանա արդեն կացարանից դուրս գալու և իրենք ապրելու սովորական կյանքով։ Ապրելու 90 օրը լրանալուց հետո, որպեսի մարդիկ փողոցում չհայտնվեն, հաճախ դուրս են գրվում, նորից ընդունվում։ Պետությունը հոգ է տանում, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն դիմաց ոչ մի քաղաքացի դրսում չմնա։